Իշխանության կանխատեսելի վարքագիծը ընդրական գործընթացներում նոր թափ է հավաքում, որի առանցքում պատերազմ եւ խաղաղություն հավերժական դիսկուրսն է։ Իշխանությունը ի սկզբանե առաջնորդվում է ոչ թե խաղաղության երաշխիքների առկայության, այլ հանրությանը պատերազմով սպառնալու սկզբունքով։ Իշխող ռեժիմն իր երկարակեցության ապահովման հիմքում դնում է իր ամեն գնով, զիջումներով, պարտությամբ եւ հպատակությամբ թվացյալ կարճաժամկետ խաղաղություն ապահովելու սկզբունքը։ Սակայն հանրային ցուցիչի եւ պրագմատիկ մոտեցման տեսանկյունից քաղաքական ուժը, որի պաշտպանման օրոք երկիրը 5-6 անգամ ագրեսիա եւ հարձակումներ է ենթարկվել, ակնհայտորեն խաղաղություն բերողի ռեպուտացիա չի կարող ունենալ։ Երկրորդ, իշխանության պնդումը, թե իրենց պետության ղեկին չմնալու պարագայում երկիրը պատերազմի հորձանուտ կմտնի, եւս մեկ հիմնավորում է առ այն, որ սահմանային արկա ստատուս քվոն ոչ այնքան խաղաղություն է, որքան չկառավարվող հրադադար։ Երրորդ, Ադրբեջանի պահանջներն ու հավակնությունները վերջին 5 տարվա ընթացքում կայուն աճել են եւ չկա որևէ երաշխիք, որ դրանք ընտրություններից հետո գործողների վերարտադրման պարագայում չեն ավելանա, ինչը կամ նոր զիջումների կբերի, կամ նոր պատերազմի։ Չորրորդ, պատերազմում հաջողություն ունենալու հարցում ի սկզբանե տապալված են այն երկրները, որտեղ հասարակության շրջանում խորը բաժանարար գծեր կան, տարբեր խմբերի միջև թշնամություն եւ ատելություն է սերմանված, իսկ կառավարող ռեժիմը այն սնուցում է եւ օգտագործում ներքաղաքական շահերի ապահովման համար։ Իրական խաղաղության բանաձևը պետական շահերն ապահովող անվտանգության եւ դիվանագիտությամբ անհրաժեշտ մեխանիզմների ներդրումն է, որի ճկունությունը մի կողմից փոխզիջում է ենթադրում, մյուս կողմից ապահովում անհրաժեշտ անվտանգության բարձիկները։ Ժողովուրդը հոգնել է ձեր սին խոստումներից, անընդհատ լարվածության տանող ու հոգեբանական բռնություն ենթադրող վարքագծից եւ իրական խաղաղություն է փնտրում։ Մեր հասարակությունը հոգնել է պատերազմներից, բայց առավել շատ հոգնել է ձեր բերած պարտություններից, անարժանապատիվ կեցվածքից, չավարտվող դժբախտություններից եւ ստի անսահման չափաբաժնից։ Ի վերջո հանրությունը հոգնել է ձեզանից եւ ձեր հետագա հնարավոր մասնակցությունը քաղաքական գործընթացներում նոր ձախողումների, կորուստների, զիջումների եւ պատերազմի հեռանկար է ուրվագծում։ Սիրելի հայրենակիցներ, երեկ Վրաստանը վերջին հրաժեշտը տվեց Իլյա II-ին։ Երրորդյա սգով վրաց ժողովուրդը իր ցավն ու ակնածանքը դրսևորեց պատրիարքի նկատմամբ, միաժամանակ իր խոնարհումը բերելով 326 թվականից պետական հռչակած իր կրոնի եւ եկեղեցու նկատմամբ։ Սա նաեւ գնահատական էր վրաց ինքնության պահպանման գործում եկեղեցու ունեցած անուրանալի դերին, նաև հանգրվան վերաիմաստավորելու ազգային համախմբումի կարևորությունը։ Պատրիարքի ուղարկավորությանն ու Սուրբ Պատարագին ամենայն հայոց կաթողիկոսի ներկայությունը բնական էր եւ պատշաճ, բայց քաղաքական եւ պարզ մարդկային խոհեմության փոխարեն հայ իշխանությունները հերթական անգամ ընտրեցին անթույլատրելին, մեր օրերի տարեգրության մեջ արձանագրելով նվաստացման եւ ամոթի եւս մեկ էջ։ Նորին Սուրբ Օծություն Գարեգին II-ին քննիչը չարտոնեց մեկնել Հայաստանից։ Սա պաշտոնապես, բայց միթե ակնհայտ չէ, որ չարտոնեց անձամբ Փաշինյանը, քանզի նա է կառավարությունը, միաժամանակ գլխավոր դատախազը, հոգևոր բարենորոքիչը, կադրի բաժնի վարիչն ու քրեական գործեր կարճողը։ Վաղուց Հիչկոկի չավարտվող Սարսափի եւ Մղձավանջի ֆիլմ հիշեցնող մեր իրականության մեջ ոչինչ այլևս չի զարմացնում։ Եվ այնուամենայնիվ չեմ կարող ցավով եւ ամոթով չարձանագրել, որ այս կամայական եւ ապօրինի որոշումը ոչ միայն հայ առաքելական եկեղեցու նկատմամբ փոքրության եւ վրեժխնդրության հերթական քայլն է, այլև արգահատելի վերաբերմունք եղբայրական վրաց ժողովրդի նրա կորստի նկատմամբ։ Սա նաև դիվանագիտական կարճատեսության ցցուն եւ աններելի ակտ է տարածաշրջանում դարևոր բարեկամ երկրի սեփական եկեղեցու բացառիկությունը գնահատող վրաց ժողովրդի հանդեպ։ Սա նաև արհամարանք է հայ ժողովրդի ավանդույթներին եւ արժանապատվությանը։ Այնքան կանխատեսելի եք, պարզունակ, որ ձեզ թվում է, թե վեհափառի կամ եպիսկոպոսների դեմ հարուցած քրեական վարույթներով կարող եք խոչընդոտել եպիսկոպոսած կամ այլ հոգևոր ժողով,
կամ ձեր մտքի ծայրով անցնում է, որ ինկվիզիցիայի կամ 37 թվի խայտառակ եւ մաշված մեթոդներով կարելի է սասանել 1700-ամյա հայ եկեղեցին կամ մեր հավատը նրա նկատմամբ։ Եվ գիտեք ինչն է ցավալի, որ չեք գիտակցում, թե ինչ հարված եք հասցնում երկրի վարկանիշին, տարբեր միջազգային հարթակներից հերյուրանքներ տարածելով եկեղեցու, նույնն է թե հայ ժողովրդի հասցեին։ Իսկ իշխող ողջ վարչախմբում չի գտնվում գեթ մեկը, ով համարձակություն կունենա ընդվզելու այս ոչ քրիստոնեական, ոչ քաղաքական, ոչ դիվանագիտական, ոչ պետական քինախնդիր վարքի դեմ։ Իսկ ուրախ ավտոբուսում աշխարհը հավերժական ճոճք է թվում, բայց փորձեք ընկալել դրանից դուրս գտնվող իրողություններն ու աշխարհը, ուր ոչ մի ներողություն կամ ծնկաչոք աղոթք չի ջնջի ձեր մեղքերը։ Սիրելի հայրենակիցներ, ամիսներ շարունակ պնդում եմ, որ թուրքերը իշխանազավթի համար նոր հանձնարարական ունեն, այն է հայկական սահմանադրությունը վերացնելը։ Ձեզ իհարկե ամիսներ շարունակ խաբում էին, ասելով, որ նման բան չկա, սահմանադրության ոչ նախաբանը, ոչ էլ առավել ևս անկախության հռչակագրին հղումը փոփոխության չի ենթարկվելու, դա ընդհանրապես սահմանադրական նորմերի կամ դրույթների փոփոխություն է, օրինակ կառավարման ձև, падգամավորների թվակազմ կամ չգիտեմ, ինչ որ պաշտոնյաների լիազորությունների շրջանակ։ Բայց իհարկե ճշմարտությունը ջրի երես է դուրս եկել ու ակնհայտ է, որ մայր օրենքի մեջ փոփոխության է ենթարկվում միայն մի բան։ Անում են ամեն ինչ, որպեսզի էլ որևէ բան չհուշի, որ դա հայկական պետականության սահմանադրություն է։ Այլևս ոչինչ չպիտի հուշի, որ կա հայկական պետության նպատակներ, սկզբունքներ եւ իհարկե պիտի որևէ հիշատակություն չլինի հայրենիքի սրբազան падգամի մասին։ Սա հրապարակային հանձնարարական է եղել Ալիևի կողմից եւ այստեղ ծվարած Ալիևի հպատակը իհարկե հանձն է առել այն կատարել ու ընդհանրապես մի քանի օր առաջ ձեզ արդեն հրամցրեցին այն հանգամանքը, որ այո նախագծի մեջից բացակայում է սահմանադրության նախաբանը, հետեւաբար նաեւ Հայաստանի անկախության հռչակագրի մասին որևէ հիշատակում կամ հղում։ Սա ամբողջությամբ է նույն սխեման է, ինչպես որ կործանեցին Արցախի հանրապետությունը։ Ձեզ ասում էին պիտի իջեցնենք նշաձողը, արդյունքում զրոյացրեցին Արցախի հանրապետությունը։ Հիմա ձեզ ասում են պիտի իջեցնենք հայկական սահմանադրության նշաձողը, արդյունքում զրոյացնելու են Հայաստանի հանրապետությունը։ Ընդ որում մի նոր սուտել են հորինել, ձեզ ասում են դե ինչ մի մեծ պատմություն եք սարքում, խոսքը պատմական իրողության հիշատակման մասին է։ Ձեզ այստեղ էլ են խաբում, որովհետև սահմանադրության նախաբանի մեջ անկախության հռչակագրի հիշատակությունը իրավաքաղաքական նշանակություն ունի։ Եթե կա նախաբան, որը հիշատակություն է պարունակում անկախության հռչակագրի մասին, կա Հայաստանի Հանրապետություն։ Չկա այդ նախաբանը իր համապատասխան հղումով վերջացած է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այս ամենը մեզ հետ փորձում են անել մի ավտոբուս անհայրենիք անհավատները։ Եվ հարգելի հայրենակիցներ, ես կարծում եմ, որ շատ վաղուց արդեն ժամանակն է, որ իրենք վերցնեն իրենց այդ թուրքական նշաձողը ու անհետանան, պարզապես անհետանան Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի կյանքից։ Անհայրենիքները պետությունից գողացողներն են, դրանց մեջ էլ ոնց որ ընտանիքի անդամ ունեք։ Արման Ղազարյան։ Արման Ղազարյան։ Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, Տիկին Մկրտչյան, մի րոպե լռություն խնդրում եմ, կներեք պարոն Ղազարյան, Տիկին Մկրտչյան, խնդրում եմ ձեր… Լավ ժողովուրդ, ամփերեք, տեսնենք ինչ է ստացվում։ Տիկին Մկրտչյան, խնդրում եմ ձեր դաստիարակության մակարդակը ամեն անգամ այստեղ մի ցույց տվեք։ Մենք ձեզ շատ լավ ճանաչում ենք, ձեր ընտանիքին էլ ենք ճանաչում, ձեր վրա թվագրված քրեական գործերն էլ գիտենք։ Դե հանգիստ ձեր տեղը նստեք եւ հանգիստ ձեր տեղը նստեք եւ ձեր դաստիարակության մակարդակը այստեղ մի ցուցադրեք։ Համբերեք։ Համեցեք, պարոն Ղազար։ Համեցեք, պարոն Ղազար։
Լավ, Զորժ ջան, բերեք, թողեք տեսնենք ինչ կա այս։ Տիկին Մկրտչյան, ոնց որ Սիրելի հայրենակիցներ, ձեր չափերը շատ եք անցնում։ Սիրելի հայրենակիցներ, Ձեր չափերը շատ եք անցնում, խնդրում եմ հանգիստ ձեր տեղը նստեք, ձեր չարությունն ու ատելությունն էլ ձեր մեջ պահեք, էլի։ Տիկին Մկրտչյան, նորից եմ կրկնում, ձեր չափերը ճանաչեք, ձեր դաստիարակության չափը մենք հասկացել ենք ու գնացեք ձեր գործերով, շնորհակալություն։ Համեցեք։ Տիկին Մկրտչյանը իր հոր գողացածից չի ամաչում, Սերժ Սարգսյանից չի ամաչում, Արշակից էլ չի ամաչում, հետը նկարվում է, ինչ ենք քննարկում մենք, ով ինչից կարա ամաչի։ Հարգելի գործընկերներ, խաղաղությունը պետք է ունենա երաշխավոր, պնդում են մեր ընդդիմադիրները, եւ ահա այդ երաշխավորի ռեյտինգային թեկնածուներից մեկը, Ռոբերտ Քոչարյանը, փոդքաստ է սկսել։ Այդ փոդքասթի ընթացքում մեր ընդդիմադիրները կարող են լսել տարիներով հնչեցրած իրենց հարցերի պատասխանները իրենց իսկ առաջնորդից։ Ինչ է զիջում Ադրբեջանը, քանի տարի է գոռում են ընդդիմադիրները։ Եվ ահա ձեր իսկ առաջնորդը պատասխանել է այս հարցին, ասելով, մեջբերում եմ, նույնիսկ Ադրբեջանի համար դժվար է ասել վերադարձի հարց չենք կարող քննարկել։ Նրանք փորձելու են դա կապել ադրբեջանցիների վերադարձի հետ։ Հարգելի դաշնակցականներ, եթե հանուն երաշխավորի եւ հակամարտության շարունակականության կարելի է այսպես լեգիտիմացնել վերադարձի հարցը, որը բարձրացնում է Ադրբեջանը, եւ հավասարեցնել այն Հայաստանի հնարավոր պահանջի հետ, ապա հանուն ինքնիշխանության ու խաղաղության հատկապես կարելի է այս երկու հարցերը փակել։ Հաջորդ հարցը, որը դուք մի քանի տարի շարունակ հնչեցնում եք, հետեւյալն է. ինչ խաղաղություն, եթե Ադրբեջանը դեռ օկուպացրած է պահում Հայաստանի սուվերեն տարածքը։ Կրկին ձեր առաջնորդը իր փոդքասթի ժամանակ պատասխանել է այս հարցին, ասում է, որ Կիպրոսում խաղաղություն է։ Պատերազմը բռնկվել է 74 թվականին, այն կանգնեցվել է, չկա խաղաղության պայմանագիր, բայց կան լրջագույն երաշխիքներ խաղաղություն հաստատելու համար։ Արդյունքում հողի վրա կա իրական խաղաղություն առանց խաղաղության պայմանագրի։ Դա աշխատում է մինչ այսօր, մարդիկ իրար հետ շփվում են։ Իսկ ինչ է եղել 1974 թվականին։ Խաղաղության երաշխավորներից մեկը Թուրքիան վկայակոչելով իր խաղաղության երաշխավոր լինելու կարգավիճակը ռազմական միջամտություն է իրականացրել կղզու վրա եւ այսօր Հայաստանի բարեկամ Կիպրոսի դիտանկյունից կղզու 1/3-ը օկուպացիայի ներքո է։ Այսինքն ըստ ձեր առաջնորդի, ձեր հարցի պատասխանը հետեւյալն է. Հայաստանի օկուպացված տարածքները կարող են մնալ օկուպացիայի ներքո, ավելին Հայաստանը կարելի է բաժանել մասերի, միջանցք տալ, միայն թե լինի երաշխավոր եւ դուք դա պատրաստ եք կոչել խաղաղություն։ Այդ վերջին հարցը, որը շատ հաճախ եք մեզ տալիս, հետեւյալն է. արդյոք պայմանագրի մեջ կա ռևանշիզմի մասին կետ։ Կրկին ձեր առաջնորդը ասաց, որ ռևանշիստները դուք եք եւ անհրաժեշտ է երաշխավոր ձեր եւ Ադրբեջանի միջև կանգնելու համար, որ իրար վրա չհարցակվեք։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանին անհրաժեշտ է, որ դուք հառաչեք Դադիվանքս, Արարատս, Կովսականս, Վարանդաս, անկախ նրանից ինքը գիտի Կովսականն ու Վարանդան որտեղ են, թե ոչ։ Նրան դա անհրաժեշտ է, որpիսի դուք բոլորը ձեզ պահեք իսկական դաշնակցականների նման ու այդպիսով հիմնավորվի նաև Ադրբեջանի համար երաշխավորի ներկայությունը եւ կայանա այդ երաշխավորի քաղաքական ծրագիրը ձեր միջոցով։ Շնորհակալություն։ Ուզում եմ նաև մեր երիտասարդներից ներողություն խնդրել, որ այստեղ ականատես են լինում հատկապես երիտասարդ կանանց անբռնազբոս վարքագծին ու խորհուրդ եմ տալիս ֆրակցիաների ղեկավարներին զբաղվել իրենց ֆրակցիայի անդամների բաց թողած դաստիարակությամբ եւ այստեղ նման վարքագիծ չդրսևորեն։ Բայց Աննա Մկրտչյանը մեծ հաշվով իրենց երգը երգված է եւ իրենք էլ գիտեն, որ այն աստիճան գիտեն, որ անհույս է, որ անգամ երևի չեն էլ մասնակցելու ընտրություններին կամ միգուցե թասիպի կընկնեն կմասնակցեն եւ գոնե այտենց 1.5% ձայն կփոշիացնեն։ Դուք իդեպ մի 6-7% փոշիացնելու հավանականություն եք, բայց ավելի մոտ եք անցողի քշեմին։ Դրա համար ավելի ճիշտ կլինի մի քիչ հետեւողական լինեք, ինչ եք խոսում։ Այստեղ որ խոսում եք, չգիտեմ ինչեր ուտելուց էիք խոսում, ճիշտ կլինի Տիկին Խերանյանն էր ասում, ճիշտ կլինի Ռոբերտ Քոչյանի կերասներից խոսեք։ Ասենք ֆիզիկապես կուկուրուզնիկի շենք է կերել։ 10 քաղաքացու գլուխ է կերել Երևանի կենտրոնում։ Ձեր դաշնակցական գործընկերոջ գլուխն է կերել Արագած սրճարանում։ Կամ այդ որ դպրոցներ է կառուցել, ինչի ենք մենք 300 դպրոց կառուցում։ Հետո էլի ենք 300 դպրոց կառուցելու։
Հետո էլի են կառուցել, այնքան միջև դպրոցներ կառուցվեն Հայաստանի Հանրապետությունում։ Կամ այդ մանկապարտեզների շենքերից եք խոսում։ Մանկապարտեզների շենք են կառուցել։ Դրա համար երեխեքը հերթի մեջ ծնված օրվանից պետքա գրանցես, որ հերթը գա, որ երեխան գնա մանկապարտեզ։ Որտեղ ինչպես վերջերս թիվ էի հիշում, բայց այսքան չէ, մոտ 100 մենակ մանկապարտեզ մասնավորեցվել է Երևանում։ Ինչ որ շենք ֆիզիկապես երևի սովետի ժամանակից թեև այն ցեղել է, բայց մասնավորեցվել է։ Էդ է ձեր ստեղծածը։ Կամ կերասների մասին։ Գույք պարտքի դիմաց ձեր ֆրակցիայի առաջին համարը Ռոբերտ Քոչյանը տվել է Ռուսաստանի Դաշնությանը։ Այդ ուժեղ առաջնորդը այնքան ուժ չի ունեցել, որ այն մարդը ում հետ քիմիա ունի Վլադիմիր Պուտինը։ Ասենք օրինակ Վիետնամը, օրինակ այդքան երևի ուժեղ ղեկավար ունեցել էր, որ մոտավորապես 4 միլիարդ պարտքը ջրվեց Վիետնամի, իսկ 100 միլիոնը Ռոբերտ Քոչյանը որպես ուժեղ առաջնորդ իր քիմիապես կապված առաջնորդին տվեց Հայաստանի Հանրապետության շատ կարևոր ռազմավարական նշանակության տարբեր գույքեր։ Կամ խոսեք օրինակ պաշտոնական թվերով շուրջ 200-250 հազար արտագաղթած մարդկանցից Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման 10 տարիների ընթացքում, սա դեռ պաշտոնական թվերն են։ Այդ մարդիկ ինչի արդյունքում են թողել գնացել Հայաստանի Հանրապետությունից։ Միգուցե ձեր բարձր ժողովրդավարական կառավարման, միգուցե, չգիտեմ, օրինակ բիզնեսի զարգացման, քաղաքացիների, ամեն մեկը մի պատճառով թողել գնացել է։ Դրանից խոսեք, հետո նոր ուժեղության մասին խոսեք։ Կամ որ ասում եք բանը, ժամանակս լրացավ, բայց կուզեի այդ հարված ընտանիքի, ինքնության, չգիտեմ ինչի մասին խոսել, սահմանադրության մասին եք խոսում, ինչի եք հրաժարվել օրինակ այդ հանձնաժողովում աշխատանքներ կատարելուց։ Ինչի եք հրաժարվել, որովհետեւ գաք այստեղ սկսեք ինչ որ հեքիաթներ հորինեք։ Բա գնայիք այնտեղ ձեր կարծիք։ Ես ավելի ուշ պիտի խոսեի, բայց այս ելույթը բացառապես այն բանի համար է, որ ես ընդդիմությանը կարողանամ որսամ այս դահլիճում, որովհետև վստահաբար անոր սալի ջոյի պես դուք հեռանալու եք եւ ես հնարավորություն չեմ ունենալու ձեր դեմքերին նայել եւ խոսել ձեզ նայելով։ Ես լսեցի, որ ընդդիմության ճարտասաններից մեկը Տիկին Խերանյանը ասում էր, էլի խոսում էր կուկուռուզ ուտելու մասին, կամ տարբեր բաներ ուտելու մասին։ Կներեք, իսկ դուք կուկուռուզ չեք ուտում, կամ կարկանդակ չեք ուտում, դուք կարող եք միայն ֆուագրա եք ուտում, կամ վագյու սթեյք եք ուտում դուք միայն։ Ներողություն, որ ձեր արիստոկրատ ճաշակը եւ քիմքը չի համապատասխանում մեր շատ մարդկային եւ ուրեմն աշխատավորական քիմքի հետ։ Ասում եք արժեքների բախում է այսօր մեր երկրում, այո ճիշտ եք ասում, այդ մեկը ճիշտ եք ասում, այսօր մեր երկրում արժեքների բախում է։ Մի կողմում են արժեքնա, որտեղ որ պետության ղեկավարը դուրս է գալիս փողոց ուղիղ եթերով, շփվում է իր քաղաքացիների հետ, բանավիճում է իր քաղաքացիների հետ, հետո անգամ ներողություն է խնդրում իր քաղաքացուց։ Մյուս կողմում են արժեքն է, որտեղ որ ղեկավարի անունը կրճատելու համար տանում են զուգանում այնքան են ծեծում, մինչև այդ մարդը մահանում է, այս արժեքների միջև բախում է։ Հիմա դուք պետքա որոշեք, դուք այդ արժեքների որ կողմում եք, Տիկին Խերանյան։ Չլինի, թե զուգարանում ծեծելով սպանողների արժեքի կրողն ու պաշտպանն եք, հիմա որ եկել եք այստեղ արժեքների բախումից եք խոսում։ Կամ այնտեղ մեկը կար գնաց։ Մեր ուրախ ավտոբուսից է խոսում։ Դո դուք մի Ժիգուլի մարդ չկաք։ Եկել եք մեր ուրախ ավտոբուսից ինչ եք ուզում, այդ դժբախտ Ժիգուլիներ։ Եկել եք ինչ եք ուրախ ավտոբուս, հա, բա ուրախ ավտոբուս է, բա դուք ուզում եք ձեր դժգույն կյանքի եւ դժգույն կառավարման դեմքը երևացող ինչ որ մի ուրիշ բան տեսնեք, հա։ Կամ բանը, որ անդադ մենք ասում ենք, այո, ասում ենք, որ եթե քաղաքացիական պայմանագիրը եկող ընտրություններում չունենա սահմանադրական մեծամասնություն, ապա ամենայն հավանականությամբ եւ վստահաբար լինելու է աղետաբեր պատերազմ։ Ինչի ենք ասում, որովհետեւ այսօր ընդդիմությունը փաստացիորեն իր վրա է վերցել պատերազմի հրձիքի գործառույթը։ Ռոբերտ Քոչարյանը մաքուր պատերազմի հրձիք է։ Ռոբերտ Քոչյանի ուժը պատերազմի հրձիք է։ Դաշնակցությունը, ընդդիմությունը դեմ է սահմանազատման գործընթացին։ Այդ դուք չէիք, որ սահմանազատման գործընթացը փորձում եք վիժեցնել։ Այդ դուք չէիք, որ ասում եք Կիրանցով դեպի Ղարաբաղ։ Այդ դուք չէիք, որ ամբողջությամբ խաղաղության գործընթացն ուզում եք տորպեդահարել։ Պարզ չի, որ դուք եկաք իշխանության, խաղաղության ամբողջ ճարտարապետությունը փլվելու է։ Այդ դուք չէիք։
Կամ ես տեսնում եմ, որ Ռոբերտ Կրծեր Քոչարյանը ինչ որ ասում է, որ ինքը այն կինը ունի Ղարաբաղցի կինն ունի իր աջակցությունը եւ այլն ինչ որ մելամաղձոտ տեքստեր է ասում։ Բա որտես մելամաղձոտ տեքստ եք ասում, առաջարկս կրկնում եմ, նախորդ տարի կառավարությունը վարկ վերցրեց, որպեսզի Ղարաբաղից բռնի տեղահանվածների բնակարանային կարիքները հոգա 220 միլիոն դոլարի վարկ է վերցրել։ Ռոբերտ Քոչյանից ձեր ընտանիքից Կրծեր Քոչարյան Այսօր դատախազությունը համարյա նույնքան 200 միլիոն դոլարի թալան է պահանջում։ Այդ 200 միլիոն դոլարից քանի միլիոն դոլարն եք տալու Ղարաբաղից տեղահանվածների բնակարանային կարիքները հոգալու համար։ Եկեք հրապարակային ասեք, ինչքանն եք տալու, թե մենակ խոսելով եւ մելամաղձոտ տեքստեր ասելով է։ Հարգելի բարեկամներ, ակնհայտ է, որ ընտրական տարի է եւ ընտրական տարում իշխանությունը ոչ միայն շարունակում է նախորդ տարիների ապօրինի քրեական հետապնդումները, ավելացրել է նաև նոր գործիքներ, այդ գործիքներից կարևորներից մեկը զանգվածային աշխատատեղերից ազատման սպառնալիքներն են, դիմումներն են եւ ուղիղ պահանջներն են, թե պետական համայնքային հաստատություններում եւ թե նաև հանրային նշանակության այլ կազմակերպություններում, երբ մարդկանց ուղիղ պարտադրվում է դիմում գրել, քանի որ այդ մարդիկ չեն կիսում իշխանության տեսակետը, նույնիսկ ընդդիմությանը բարևելու համար են պարտադրվում դիմում գրել։ Բացի դա, հետաքրքիր նոր գործիք է վարչական ռեսուրսների անթակույց լայն մասշտաբ կիրառմանը զուգահեռ ատելության էլ ավելի նոր չափաբաժնի տարածումը եւ նաեւ քիչ առաջ էլ այս ամբիոնից էլ հնչեց այդպիսի ատելության ակնհայտ դրսևորում ու ոչ ավել, ոչ պակաս, նաև գումարվել է մի նոր գործիք, որի մեծագույն արտիստական վարպետությամբ ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ական ներկայացուցիչները անընդհատ տարածում են։ Եթե ԿՊ-ն սահմանադրական մեծամասնություն չստանա, հաստատապես լինելու է պատերազմ։ Սա ուղիղ, քրեորեն պատժելի արարք է, պարոն Կոնջորյան։ Քրեական օրենսգրքի 421 հոդվածը քրեական հանցագործություն է համարում ինքնիշխանության դեմ ուղղված հանցագործությունը։ Իսկ դուք, որ միշտ կրկնում եք, որ ժողովրդի իշխանությունն է ինքնիշխանության կարևորագույն տարրը, ազատ ընտրությունների, ազատ կամարտահայտման դեմ ուղղված հստակ գործողություն է սա։ Երբ որ դուք սպառնում եք բռնությամբ, պատերազմով այն մարդկանց, ովքեր որ չեն քվեարկելու ԿՊ-ի օգտին։ Եվ եթե մենք ունենանք իսկապես դատախազություն, իսկապես քննչական մարմիններ, որոնք քիչ թե շատ սահմանադրությանը ծառային, ոչ թե իշխող ուժին, ապա այս պահին առնվազն քրեական վարույթն էլ նախաձեռնված կլներ, համապատասխան քրեական հետապնդումներն էլ իրականացված կլինեին։ Եվ այսքանից հետո, սիրելի հայրենակիցներ, փորձ է արվում նորից հերթական անգամ ներկայացնել, մեղադրել նախկին նախագահներին պատերազմի հրձիկ լինելու մեջ։ Բոլոր նախկին նախագահները, որոնց հետ մենք անգամ եթե ունեցել ենք տարաձայնություններ, դուք չեք կարող անգամ նրանց հետ համեմատվել։ Նրանք բոլորը, բոլոր ժամանակներում ապահովել են արժանապատիվ գոյություն, Արցախի ազատագրում, Արցախի ու Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանություն եւ արժանապատիվ պետականություն, ի տարբերություն ձեզ։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյանի չեք հանցագործության մասին հաղորդում տալիս։ Բատվեք, թե չէ գալիս եք ելույթ ունենում, բաներ եք ասում։ Խնդրեմ, սիրելի քաղաքացիներ, սիրելի գործընկերներ, քանի որ այս տարի նախընտրական տարի է, մեր գործընկերներն էլ խոսեցին դրա մասին, եւ ես մտածում էի, որ հայտարարությունների ժամին այլ ելույթներ կլսեմ, սակայն նորից հայտարարությունների ժամին մնացինք նույն շրջապտույտի մեջ՝ մաղձ, թույն, վատատեսություն, բամբասանք եւ ամեն ինչ բացի ապագայից։ Եվ նախանց իշխող ուժի նկատմամբ, ինչպես նաեւ խոսակցություն եւ հեգնանք ուրախ ավտոբուսի նկատմամբ։ Հասկանում եմ, նախանձում եք, հասկանում եմ, դժվար է, բայց դիմացեք, որովհետև խնդիրը նա է, սիրելի գործընկերներ, մեր սիրելի գործընկերներն ընդդիմադիր գնացին, որ դուք օրակարգ չունեք, դուք վազում եք
քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ Նիկոլ Փաշինյանի օրակարգի հետևից։ Դուք սպասարկում եք մեր օրակարգը, դուք մեր օրակարգի սպասարկող քաղաքական ստրուկներն եք, դուք չունեք միտք, չունեք տեսլական, չունեք ապագա, ոչ մի բան ասելիք չունեք։ Ձեր քաղաքական օրակարգը կախված է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, ձեր քաղաքական օրակարգը կախված է Նիկոլ Փաշինյանի լայվերից։ Լայվից լայվ, ձեր կենսունակությունը լայվից լայվ է։ Մի բան գտնեք, այդ լայվի հետ կապված, խոսեք, քննարկեք, սպասեք հաջորդ լայվին։ Չունեք ասելիք, ժողովուրդ ջան։ Եվ ի ուրախություն ձեզ ուզում եմ ասել, որ այդ լայվերը հաճախ են լինում։ Եվ դուք ունեք զբաղմունք, ինչ որ օրակարգ կգտնեք եւ կշարունակեք ձեր նախընտրական տարին։ Եվ նորից ուզում եմ ձեզ համար վատ լուր ունենալ, մենք երբ շրջում ենք Հայաստանի Հանրապետությունով մեկ, մեզ որևէ մեկը ձեր մասին չի հիշեցնում, որևէ մեկը ձեր այս 5 տարի այս ամբիոնից, ձեր ասած ոչ մի թեզերից մեկը չի բերում, մեջ բերում, ոչ մի ձևով որևէ ազդեցություն չունեք քաղաքացիների մտքի եւ երազանքների վրա։ Ես ուզում եմ հասկանալ 5 տարի այստեղից եւ տարբեր ամբիոններից, որ խոսում եք, դուք ձեզ վատ չեք զգում, որ ինչ ասեցիք, որևէ կերպ որևէ առնչություն չունեցավ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Հետևաբար, որպես ամփոփում ուզում եմ ասել, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում չի կարող Ռոբերտ Քոչարյանը, 135-ամյա Դաշնակցություն կուսակցությունը եւ որևէ այլ կուսակցություն, այստեղ կամ այնտեղ գտնվող նորահայտ այլ կուսակցություններ չեն կարողանալու մրցել 21-րդ դարի խաղաղության ձգտող Հայաստանի Հանրապետության քաղաքացու երազանքների հետ։ Այս մրցապայքարում դուք անդառնալիորեն պատված եք, որովհետև դուք մնացել եք անցյալում եւ անցյալին մենք վաղուց ենք ասել, վերադարձ չկա։ Շնորհակալություն։ Ես զարմանում եմ, մարդ ոնց կարող է ինքն իր դեմ ցուցմունք տալ անել Աժա ամբիոնից։ Պարոն Մինասյանը ասում է, հանրությանը սպառնալը պատերազմով քրեական հանցագործությունը ինքնիշխանության դեմ։ Մոռացել են այս մարդիկ 5 տարի այս ամբիոնից ինչ էին ասում։ Էլ պատերազմ էին գուժում, էլ սյունիքն էին տալիս, էլ տավուշն էին տալիս, էլ սահմանազատումներ պատերազմի հիմք, ինչ ասես ասել են, ամեն կողքից ծառի տերևի շրշյունը համարում էին, որ շուտով պատերազմ է լինելու եւ գուժում էին հանրությանը, հիմա մեզ ասում են վախեցնում եք ժողովրդին, սպառնում եք պատերազմով, խաղաղությունը եթե մեկ քաղաքական ուժի հետ է կապված խաղաղություն չէ, քրեորեն պատժելի արարք է այս ամեն ինչը, Ժորժ ջան, ոնց որ իջեք իրականություն, դուք տեն սուս ու փուս նստած էիք, մենք էլ եկանք, ասացինք դուք պատերազմի քաղաքական ուժերն եք, ոչ, դուք 5 տարի հերիք չսպառնացել եք պատերազմով, երկրորդ եկեք նայենք ձեր առաջարկներին, բոլորդ միաբերան, Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան, միաբերան նույն տեքստն եք կրկնում, որ անհրաժեշտ է երաշխավորների օգնությամբ հասնել խաղաղությամբ, նոր երաշխավորներ են մեզ պետք, թրիփ նախագիծը վերաբանակցելու եք, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների մասին եք խոսում, իրավունքները դարձրել եք կեսդ վերադարձի իրավունք, կեսդ ուղղակի իրավունքներ, շատ տեղեր ձեր համաժողովներում Արցախ վերադարձ լինելու է տեքստեր են հնչում, ուզում եք ասել, դուք նախաստորագրված պայմանագիրը վերաբանակցելու եք, թե ոչ, երկրորդ հարցս, դուք Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը շարունակելու եք նույն ձև, ինչ որ մենք ենք արել, թե ոչ, Խաղաղության նախաստորագրված պայմանագրի կետերը, որոնք արդեն ամրագրված են եւ այս տարիների ընթացքում մեծ դժվարությամբ են հասել այս կետին, վերաբանակցելու եք, կներեք լեքսիկոնից համար փոզմիշեք անելու են ինչ որ Հայաստանի Հանրապետությունը հասել է այս ընթացքում։ Էդ է պատճառը, որ մենք ասում ենք դուք պատերազմի քաղաքական ուժերն եք, որովհետև դուք այս բոլորը որոշել եք դնել մատաղանել ձեր սիրելի կայսրության ոտքերի առաջ եւ ասել այո, մեզ հիմա փրկիչներ են պետք, մեզ հիմա երաշխավորներ են պետք։ Եվ դրանով փորձում եք քաղաքական
դիվիդենդ շահել մեր ժողովրդի մոտ։ Էսա թարգմանաբար նշանակում, ինչա նշանակում դուք պատերազմի կուսակցություններ եք։ Եվ չհամարձակվեք ասել, որ խաղաղություն հաստատած, խաղաղություն բերած քաղաքական ուժը պատերազմ է բերել։ Այդ ինքնին ձեր պետության նկատմամբ վերաբերմունքի մասին է խոսում, որովհետև չի կարելի այն ամեն ինչ տեղի ունեցել հարևանի ագրեսիայի արդյունքում վերագրել քո պետության իշխող քաղաքական ուժին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, չէի կարող չանդրադառնալ դաշնակցության ներկայացուցչի գնահատականներին մեր կողմից իրականացվող դպրոցաշինության ծրագրերի վերաբերյալ, որովհետև եթե կա մի ուժ, որ ընդհանրապես կրթության մասին պետքա չխոսա, այդ դաշնակցությունն է, մշտապես դաշնակցության նախարարներին բերել դրել են կրթության նախարար, հազար անգամ ասել ենք, որ պատմության դասագրքերում, գրականության մեջ թաքցնեն դաշնակցության դավադիր դեմքը։ Իրանց այդ 130-ամյա պատմության ընթացքում բոլոր այն դավադրությունները, որոնք հայ ժողովրդի դեմ իրականացրել են, որ թաքցնեն ուղղակի դասագրքերում։ Հիմա էլ եկել են, խոսում են դպրոցների շինարարություններից եւ այլն եւ այդպես շարունակ։ Մի ուժ, որ դպրոց մանկապարտեզներ էր քանդում, օտարում էր իրանց ընկերներին, աղբերներին, սարքում էին, չգիտեմ, գոմեր մանկապարտեզները, իրանց համար տներ էին սարքում եւ այլն եւ այդպես շարունակ, այսօր էլ եկել ասում է, չգիտեմ, Քոչարյանի ժամանակ այսքան դպրոց է սարքվել, նրա ժամանակ այդքան դպրոց է սարքվել, ինչ որ թվեր է ասում, խափելով եւ կրկին սուտ տեղեկություններ հաղորդելով։ 106 դպրոց արդեն պատրաստ է, մեր խոստացված 300 դպրոցներից, 106 դպրոց բացված է եւ երեխաները գնում են դպրոց։ 250 դպրոցից ավել ընթացքի մեջ է կամ ավարտական փուլում է եւ մինչեւ տարեվերջ դրանք էլ պատրաստ կլինեն եւ մենք այո 300 դպրոցից ավելի շատ դպրոց կառուցած կլինենք մինչեւ տարեվերջ։ Եվ 5 տարում, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կառուցվել է ավելի շատ դպրոց, քան նախորդող բոլոր ժամանակներում, անգամ խորհրդային միության ժամանակ էլ որ նայենք, այս ծավալի դպրոցաշինական մանկապարտեզների կառուցման աշխատանքները երբեք հայկական պատմության մեջ չի եղել։ Եվ գիտեք հետաքրքիր է որն է, որ ես ճշտում եմ ասում, վա մենք հələ ինչքան դպրոց պետքա կառուցենք, որ մեր բոլոր երեխաները սովորեն մեր պատկերացրած, մեր երազած միջավայրում, ասում են դե հələ 800 դպրոց էլ պետքա կառուցենք, հասկանում եք։ Հայաստանում կա 1400 դպրոց, 300-ը սարքում ենք ու հələ 800 էլ պետքա սարքենք, որ պատշաճ տեսքի բերենք։ Դուք հասկանում եք, ոչինչ չի արվել Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե ոչինչ չի արվել, այլ հակառակն է արվել, ոչ թե նորն է ստեղծվել, այլ եղածը կերել են այս մարդիկ, մի հատ էլ եկեն այստեղ անմեղ դեմքով ինչ որ ելույթներ են ունենում։ Ու այո, ձեր Քոչարյանի ապօրինի գույքը, պարոն Կոնջարյանը շատ լավ օրինակ բերեց, բայց ես մեկ այլ օրինակ էլ բերեմ, 200 միլիոն պահանջվող գույքով մենք կարող ենք կառուցել 33-34 հատ դպրոց։ Մեկ դպրոցի շինարարության համար մոտավորապես ծախսվում է $6 միլիոն համարժեք դրամ, գույքով եւ այլնով։ Բերեք այդ 200 միլիոնը տվեք 34 հատ դպրոց կառուցենք։ Ինչ եք եկել ստեղ խոսում։ Քիչ դպրոցներ են կառուցվել։ Այդ երեխաները եւ ծնողներն իրական են, չէ՞, գնում են այդ դպրոցներ։ Տեսնում են ախր, որ դուք ստում եք։ Ես էլ ձեր համար ձեր ընկերների արհեստական բանականությունները չի, որ ինչ ուզեք խոսակ, ինչ ուզեք ցույց տաք։ Գոնե արժանապատվություն ունեցեք եւ մի եկեք ստեղ կանգնեք անմեղ դեմքով նման ստեր փչեք ուղակի եւ ներողություն եւ նաեւ պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանին էլ խորհուրդ եմ տալիս տիրություն անի իրենց падգամավորուհի Աննա Մկրտչյանին, զբաղվի նրա դաստիարակությամբ, վերջի վերջո ձևի համար չի դրված պարոն Մամիջանյանը այն վերևի աթոռի վրա։ Սա որպես բարի խորհուրդ։ Շնորհակալ եմ։ Ալխաս Ղազարյան